Մաշկային ալերգիաների դեմ պայքարող լավագույն միջոցները։ Ալերգիաները հաճախ են դրսևորվում մաշկային խնդիրներով, առաջացնելով շատ տհաճ զգացողություններ։ Առավել հաճախ դրանք դրսևորվում են կարմրածությամբ, քորով, այտուցներով, բշտիկներով և այլ տհաճ խնդիրներով։ Հատկապես խոցելի են զգայուն մաշկ ունեցողները, որոնց մոտ նման խնդիրները շատ ավելի վառ են դրսևորվում։ Ալերգիաների տհաճ ախտանիշներից ազատվելու համար հարկավոր է անպայման դիմել մաշկաբանին ու հետևել նրա ցուցումներին։ Նման դեպքերում մարդիկ սովորաբար ընդունում են հակահիստամինային միջոցներ կամ կիրառում տեղային քսուկներ։ Սակայն նման դեղորայքի բացակայության դեպքում կարելի է փորձել կիրառել բնական միջոցներ, որոնք նույնքան արդյունավետ են խնդրի դեմ պայքարում, սակայն ի տարբերություն դեղամիջոցների չեն առաջացնում կողմնակի բարդություններ։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում նման բնական միջոցներից մի քանիսը։ Նիմ ծառի տերևներ։ Հնդկաստանում և մի շարք այլ երկրներում այս ծառի տերևները մաշկային խնդիրների դեմ պայքարի արդյունավետ միջոց են։ Պարզապես հարկավոր է մի քանի տերևն ավելացնել տաք ջրին, թողնել 2 ժամ թրմվի, այնուհետև ավելացնել հեղուկը լոգանքի ջրին ու լոգանք ընդունել։ Սակայն հարկ է հիշել, որ այն բավականին հզոր դեղամիջոց է, ուստի գերեզգայուն մաշկի դեպքում խորհուրդ է տրվում այն նախապես փորձարկել մարմնի որևէ փոքր ու ոչ տեսանելի հատվածում։ Վարսակ։ Վարսակ նոշտված է յուրահատուկ հակաբորբոքային հատկություններով։ Կարելի է պատրաստել հյութահանուկ կամ թունդ թուրմ, որը կարելի է քսել մաշկին կամ ավելացնել լոգանքի ջրին։ Բացի այդ, կարելի է նաև աղացած վարսակին ավելացնել մի փոքր ջուր, այնուհետև ստացված մածուկը քսել մաշկին, թողնել դիմակը կես ժամ, այնուհետև լվացվել սառը ջրով ու մաշկին խոնավեցնող միջոց քսել։ Հալվե վերա, այս բույսը քորից ազատվելու լավագույն միջոցներից մեկն է։ Պարզապես հարկավոր է հալվե վերայի թարմ գելը քսել մաշկի խնդրահարույց հատվածներին, թողնել կես ժամ, այնուհետև լվացվել գոլ ջրով։ Կերակրի սոդա։ Սոդան օգնում է վերականգնել մաշկի թթվահիմնային բալանսը, դարձնում է այն ավելի նուրբ և պայքարում է ցանի ու քորի դեմ։ Հարկավոր է սոդային ավելացնել մի փոքր ջուր, ստացված մածուկը քսել մաշկին, թողնել 15 րոպե, այնուհետև լվացվել սառը ջրով ու մաշկին խոնավեցնող միջոց քսել։ Խնձորի քացաղ։ Ալերգիաների մաշկային դրսևորումների դեմ պայքարի շատ արդյունավետ միջոց է նաև խնձորի քացաղը։ Այն պարզապես հարկավոր է բամբակյա սկավառակի միջոցով քսել մաշկի խնդրահարույց հատվածների։ Ալերգիկ մարդիկ գերզգայուն են որոշակի նյութերի հանդեպ։ Ալերգիան օրգանիզմի իմունային համակարգի պատասխանն է օրգանիզմ ներթափանցած ալերգիկ տարերի նկատմամբ։ Ալերգիա առաջացնող ալերգեններն են ուտելիքը, թունավոր միջատները, կենդանիները։ Ձեզ եմ ներկայացնում հրաշալի բաղադրատոմս, որը կօգնի այն մարդկանց, ովքեր ալերգիա ունեն, հատկապես երեխաներին։ Բաղադրություն. 2 բաժակ այծիկատ, 1 բաժակ ջուր, 1/4 բաժակ թարմ կամած դդմի հյութ։ Պատրաստման եղանակը. Ջուրը եռացնել, ապա սառեցնել, արդեն սառը ջրին ավելացնել այծիկատը և խառնել, այնուհետև ավելացնել դդմի հյութը և նորից լավ խառնել։ Օրեկան 3-ից 4 անգամ խմել կես բաժակ ուտելուց 1 ժամ առաջ։ Ըմպելիքը պետք է տաքացնել և հասցնել 35 աստիճանի, ապա խմել։ Ամբողջ ամիս շարունակել այս գործընթացը։ Երկրագնդի գրեթե յուրաքանչյուր 3-րդ մարդը տառապում է իմունային համակարգի հիպերակտիվությունից կամ ալերգիայից։ Ալերգիայի դրսևորումը. Ինչպիսի ախտանիշներն են համապատասխանում այդ հիվանդությանը, այդ հիվանդության ախտանիշները կրում են բացառիկ ու խիստ անհատական բնույթ։ Հնարավոր չէ գտնել ալերգիայի միանման ախտանիշներով մարդկանց։ Դա զարմանալի չէ, քանի որ իմունային համակարգը դա բավականին մեծ ու բարդ բջիջների, սպիտակուցների, ферментների ու մի շարք այլ միացությունների շղթա է, որոնց բարդ համագործակցության արդյունքում էլ և առաջանում են տարբեր տեսակի ախտանշաններ։ Այնուամենայնիվ կարելի առանձնացնել որոշ ախտանշաններ, որոնք կարող է բնութագրել ալերգիան։ Դրանք են մարմնի ամբողջ մակերեսի կամ մարմնի առանձին հատվածներում քորը, քթի փակվածությունը կամ հարբուխը, ցանը, դրանք ամենաթեթև դրսևորումներն են։ Գոյություն ունեն մի շարք ավելի լուրջ ռեակցիաներ, որոնք կարող են անգամ ճակատագրական լինել մարդու համար։ Դրանք են
անաֆիլակտիկ շոկը, կվինկեի այտուցը, տոքսիկոդերմիան, Ստիվենս Ջոնսոնի համախտանիշը, Լայլեի համախտանիշ, ալերգիայի դեմ պայքարող միջոց։ Օրգանիզմում ալերգիկ ռեակցիաները տեղի են ունենում արյան մեջ բորբոքային մեդիատորների բարձր պարունակության հետևանքով։ Նման մեդիատորներից ամենագլխավորը հանդիսանում է հիստամինը։ Այդ պատճառով ալերգիայի դեմ պայքարող բոլոր միջոցները իրենցից ներկայացնում է հակահիստամինային դեղամիջոցներ, որոնք արգելափակում են նշված ֆերմենտի աշխատանքը։ Ալերգիայի դեմ պայքարող դեղահաբերը դասակարգվում են ըստ սերունդների, որքան սերունդը բարձր է, այնքան ավելի նոր ու արդյունավետ է դեղամիջոցը։ Օրինակ հակահիստամինային դեղամիջոցների առաջին սերնդին են դասվում դիազոլինը, երկրորդ սերնդին լորատադինը։ Նշված դեղամիջոցները ունեն կողմնակի դրսևորումներ, առաջացնում են քնկոտություն ու թմրածություն և հակացուցված են օդաչուներին, վարորդներին։ Առավել նոր դեղամիջոցները դասվում են կամ երրորդ կամ չորրորդ սերնդին։ Այդ դեղամիջոցներում նման կողմնակի ազդեցությունները բացակայում են և ընդունում են նրանք օրեկան մեկ անգամ։ Սեզոնային ալերգիան, որը նաև հարբուխի տենդ է անվանվում, մի շարք տհաճ ախտանիշներ է հարուցում. փռշտոց, քթի փակվածություն կամ հարբուխ, աչքերի կարմրություն, արցունքահոսություն, քոր, աչքերի և քթի հատվածում կոկորդում։ Ալերգիան մարդու իմունային համակարգի գերզգայուն պատասխանն է, ուղղված արտաքին միջավայրի մասնիկներին, որոնց օտար է համարում։ Երբ օրգանիզմն առաջին անգամ հանդիպում է ալերգենի, պլազմայի բջիջներն արտադրում են իմունոգլոբինի Ե հակամարմին, որը հատուկ է այդ ալերգիային։ Իմունոգլոբինի Ե հակամարմինները օրգանիզմի պատասխան ռեակցիայի արդյունքում միանում են ալերգենին։ Այդ գործընթացը տեղի ունենում պարարտ բջիջների և բազոֆիլենների մակերեսին, որոնք մեծ քանակությամբ տեղակայված են մաշկի ու քթի լորձաթաղանթի վրա։ Այս բջիջների վրա կան ընկալիչներ իմուգլոբին Ե-ի համար։ Ալերգենի կողմից միաժամանակ երկու իմուգլոբինի Ե-ի խթանումը բերում է նշված բջիջների կողմից այնպիսի բորբոքային միջտորթանյութերի ձերբազատման, ինչպիսին է հիստամինը։ Երկրորդ անգամ, երբ մարմինը բախվում է որոշակի ալերգենի, մի քանի րոպե անց պարարտ բջիջներն ակտիվանում են արձակելով հիստամինից։ Լեյկոտրիեններից և պրոստագլադիններից կազմված հզոր կոկտել, որն էլ առաջանում է ախտանիշների այդ բազմազանությունը, որը մենք ալերգիա ենք անվանում։ Ալերգիայի, աստմայի և իմունոլոգիայի ամերիկյան քոլեջը մեկնաբանում է։ Մարդկային մարմնի հրաշքներից մեկն այն է, որ այն կարող է պաշտպանվել վնասակար զավթիչներից, ինչպիսիք են վիրուսներն ու բակտերիաները։ Որոշ մարդկանց օրգանիզմը արձագանքում է նաև անվտանգ նյութերին, ինչպիսիք են փոշին, բորբոսը կամ ծաղկափոշին, արտադրելով իմունոգլոբինի Ե հակամարմինը։ Երբ ալերգիկ հիվանդություններ ունեցող պացիենտները ենթարկվում են այդ նյութերի ազդեցությանը, իմունային համակարգը ակտիվացնում է իր պաշտպանությունը, արձակելով քիմիական զենքի մի ողջ համակարգ ենթադրյալ հակառակորդին գրոհելու ու ոչնչացնելու համար։ Ընդ որում կարող են առաջանալ մի շարք տհաճ ծայրահեղ դեպքերում կյանքի համար վտանգ ներկայացնող ախտանիշներ։ Ալերգիկ ռեակցիան կարող է առաջանալ մարմնի ցանկացած հատվածում, սակայն ավելի հաճախ այն արտահայտվում է մաշկի, աչքերի, քթի խորոչների, կոկորդի, թոքերի, ստամոքսի լորձաթաղանթի շրջանում, քանի որ այս հատվածներում են խիտ տեղակայված իմունային համակարգի հատուկ բջիջները, որոնք պայքարում են այն զավթիչների դեմ, որոնք հայտնվում են մեր շնչուղիներում, կոկորդում կամ շփվում են մեր մաշկի հետ։ Խորհուրդներ, որոնք կօգնեն հաղթահարել սեզոնային ալերգիան։ Սահմանափակեք ծաղկափոշու ազդեցությունը։ Ալերգիայի ախտանիշները նվազագույնի հասցնելու համար առաջարկում է նվազեցնել ծաղկափոշու ազդեցությունը հետևյալ եղանակներով. խուսափեք սինթետիկ գործվածքներից կարված հագուստից, քանի որ շփումից այդ գործվածքները էլեկտրական լիցքեր են առաջացնում, ինչի արդյունքում ծաղկափոշին հեշտությամբ կպչում է հագուստին։ Լավագույն տարբերակը բնական կտորներից կարված հագուստն է։ Բաց տարածքներում մարզվելիս նախընտրությունը տվեք օրվա վաղ կամ ուշ ժամերին, քանի որ այդ ընթացքում ծաղկափոշին ավելի քիչ է։ Լարված վարժությունները խորհուրդ է տրվում իրականացնել փակ տարածքներում։
Այգեգործությամբ զբաղվելիս պաշտպանիչ դիմակ ու ձեռնոցներ կրեք։ Մի դիպչեք աչքերին, աշխատանքներն ավարտելուց հետո ցնցուխ ընդունեք ու փոխեք հագուստը։ Տանը հոգացեք օդի մաքրության մասին։ Փորձեք պաշտպանության բնական միջոցները։ Բնություն այս դեպքում նույնպես հոգացել է ալերգիայից պաշտպանող բնական միջոցների մասին։ Կծու պղպեղը, ծովաբոխն ու մանանեխը հակայտուցային բնական միջոցներ են։ 2009 թվականի հետազոտությունները ցույց են տվել, որ պղպեղից ստացվող կապսիցիանի նյութը նշանակալիորեն նվազեցնում է քթի ալերգիկ ախտանիշները։ Կվերցետինը հակաօքսիդանտ է, որը դասվում է ջրալույծ բուսական նյութերի ֆլավոնիդների շարքին։ Կվերցետինով հարուստ մթերքները, խնձորը, հատապտուղները, սև խաղողը, սև թեյը, կարմիր սոխը կանխում են հիստամինի արտադրությունը։ Դրա համար էլ համարվում են բնական հակահիստամիններ։ Կվերցետինը նաև հասանելի է սննդային հավելումների տեսքով, որի չափաբաժինը հարդախոտի տենդի շրջանում օրեկան կազմում է 200-ից 400 միլիգրամ։ Տատրակ նույնպես բնական հակահիստամին է, որն օգտագործվում է հազի և ասթմայի բուժման համար դեռևս 17-րդ դարից։ Տատրակը միացություններ է պարունակում, որոնք նվազեցնում են ասթմայի ախտանշանները, ճնշելով լեյկոտրիններն ու հիստամինը, որոնք պատասխանատու են ասթմայի ախտանիշների սրացման համար։ Սակայն տատրակի հյութահանուկը կամ թուրմը օգտագործելիս պետք է զգուշ լինել ու խուսափել օգտագործումից, եթե ունեք ալերգիա տատրակից, վաղենակից կամ երիցուկից։ Բացի դրանից հումխոտն օգտագործել խորուրդ չի տրվում, քանի որ այն կարող է լյարդի համար թունավոր ազդեցություն ունեցող նյութեր պարունակել։ Նվենու յուղը կարող է օգտակար լինել քթի լորձաթաղանթի բուժման համար։ Այն կարող է կաթեսնել բամբակե գնդիկի վրա և շնչել օրեկան մի քանի անգամ, կամ ավելացնելով ջրին ցողել սենյակում կամ լցնել սենյակի օդը խոնավեցնող սարքի մեջ, եթե այդպիսին ունեք։ Վիտամին C-ն ևս մեկ բնական հակահիստամին է։ Կանաչ թե, եթե ալերգիա ունեք մայրի ծառի ծաղկափուշուց, ապա արժե որոնել ճապոնական բենիֆուկի անունը կրող կանաչ թեյը, քանի որ պարզվել է, որ այդ թեյը արգելակում է պարարտ բջիջների ակտիվացումն ու հիստամինի արտադրությունը, ինչպես նաև թեթևացնում է հարբուխի ախտանիշները և աչքերում քորն այդ մարդկանց շրջանում, որոնք մայր ծառի ծաղկափուշուց ալերգիա ունեն։ Դիետա ստրեսի կառավարում։ Շատերը չեն էլ կասկածում, որ կենսակերպը կարող է ազդել ալերգիայի ախտանիշների վրա։ Պարզվել է, որ աղիների լավ վիճակն օգնում է թեթևացնել ալերգիայի դրսևորումները, իսկ դրա բանալին այն մթերքների բացառումն է, որոնք բորբոքային գործընթացներ են առաջացնում, այդպիսիք են հացահատիկեղենն ու վերամշակված սնունդը։ Օրգանական կամ տեղական մթերքներից ферմենտացված բանջարեղեններից, օմեգա 3-ով հարուստ սննդից կազմված սննդակարգն ու օրգանիզմում վիտամին D-ի մակարդակի կարգավորումը օգնում են պահպանել աղիների առողջ միկրոֆլորան և ապահովել իմունային համակարգի օպտիմալ գործունեությունը։ Հետաքրքիր փաստ, եթե դուք ունեք ալերգիա, ունեք ծառերի ծաղկափոշուց, ապա ծառերի փոշոտման շրջանում խուսափեք ավոկադո օգտագործելուց։ Վերջինիս նպաստում է սեզոնային ալերգիկ խորացումը։ Կարևոր նշանակություն ունի նաև ստրեսի կառավարումը, քանի որ քրոնիկ ստրեսը թուլացնում է մարդու օրգանիզմը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ հաճախակի ստրեսի ենթարկվող մարդկանց շրջանում ալերգիայի բռնկումներն ավելի արտահայտված են, ուստի զգացմունքային վիճակի կարգավորումը կարող է մեղմացնել ալերգիայի ախտանիշները։